Արցախի բլոկադա օր 6-րդ խաղաղապահների միջնորդությամբ արցախա-ադրբեջանական բանակցությունները շարունակվում են։ Ադրբեջանցիները ճանապարհ են բացում խաղաղապահների բեռների համար ու դա ներկայացնում այնպես, իբրև թե միջանցքը բաց է բոլորի համար։ Ահա ռուսական բեռնատարները հումանիտար օգնություն են տանում։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում այսօր փակ ռեժիմով կքննարկվի Արցախի հարցը, Լիբիայի վերաբերյալ խորհրդակցություններից հետո օրակարգի այլ հարցեր բաժնում։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդը հասցեական պետք է ուսումնասիրության վերցնի այս հարցը։ Hello, I'm Richard Moore. Երևանում Փաշինյանը ընդունել է Էրդողանի աջակցին ու ընկերոջը թուրքերեն թվիտների ու թուրքական ֆուտբոլի երկրպագուին։ Մեծ Բրիտանիայի գաղտնի հետախուզական ծառայության ղեկավարի այցը Հայաստան, Բաքվի կողմից Արցախի հանքերը բրիտանական ընկերությանը վաճառելու խոսակցությունների ֆոնին։ Թուրքական բանակի գեներալ լեյտենանտի Ադրբեջանի պաշտպանության նախարարի խորհրդական նշանակվելուց հետո է փակվել Լաչինի միջանցքը, Անկարան ավելի ամուր է կանգնում Բաքվի մեջքին։ Մենք շարունակում ենք օգնել եղբայրական Ադրբեջանին, մեր չափանիշների համաձայն զարգացնել բանակը։ Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, դուք դիտում եք Հայլուրի դեկտեմբերի 17-ի հիմնական թողարկումը եւ այսպես Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտնել է, որ շարունակվում են բանակցությունները հայկական ու ադրբեջանական կողմերի հետ Ստեփանակերտ Գորիս ճանապարհով երթևեկությունը վերականգնելու համար։ 6-րդ օրն է ադրբեջանցիները փակ են պահում Արցախը Հայաստանին կապող միակ ճանապարհը, չնայած 3 Արցախի պետնախարարը, արտգործնախարարի պաշտոնակատարը սպասում էին առաջացրել, թե ժամերի հարց է միջանցքի բացումը։ Աստի ճանապարհ ավելանում են ադրբեջանցիները բնապահպանական ակցիաների կեղծ լինելը ապացուցող փաստերը։ Ճանապարհը փակած ակտիվիստների մեջ հատուկ ճոկատայիններից բացի մասնագետները նկատել են նաև տարածաշրջանային զարգացում հասարակական կազմակերպության տասնյակ անդամների։ Դա ադրբեջանական ՀԿ-ը, որ ամենևին էլ բնապահպանական հարցերով չի զբաղվում, ստեղծվել է Հեյդար Ալիևի հիմնադրամի նախաձեռնությամբ, իսկ այդ հիմնադրամի նախագահը Մեհրիբան Ալիևան է, ադրբեջանի առաջին դիգինը։ Ադրբեջանցի սոխակների ձայնն ու իրենց նյարդերը խնայելու համար խաղապահներն անցել են պատասխան երգացանկին։ Ռուսների միացրած Ջեքսոնյան երաշտության տակ Բաքվի էկոլոգներն արթնացել են պլպլացրել Շուշի քարինտակ ճանապարհը։ С каждым днём число активистов здесь увеличивается. Ամենօր բնապահպան ակտիվիստների թիվն այստեղ ավելանում է, իսկ նրանց համար ապահովված են ամենակարևոր պայմանները։ Տեսնում ենք կադրում, որ ձմեռային հատուկ վրաններ են տեղադրվել։ Самым необходимым. Արցախի ճանապարհը փակելու համար բոլոր ադրբեջանցիները բնապահպան են դարձել։ Ադրբեջանի հանրային հեռուստատեսությունը հայտնում է, որ նոր ակտիվիստներ ու հատուկ ջոկատայիններ են ուղարկել հավաքի վայր։ Ըստ նույն աղբյուրի, Ադրբեջանի ներքին զորքերի Յարասաս ստորաբաժանումը ապահովում է ցուցարարների անվտանգությունը։ Они заявляют, что будут здесь стоять до конца, пока Նրանք պնդում են, որ կկանգնեն այստեղ մինչև վերջ, այնքան մինչև չկատարվեն իրենց պահանջները։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունն էլ հայտնում է, որ ճանապարհի բացման հարցով շարունակում են բանակցել հայկական եւ ադրբեջանական կողմերի հետ։ Ընդհանուր մենք աշխատում ենք, համախմբված ենք, հասկանում ենք, որ շատ անորոշ է իրավիճակը։ 6-օր Արցախը բլոկադայի ենթարկած ադրբեջանցիները ռուսների մեքենաներին ճանապարհ տալուց հետո համարում են, թե ճանապարհը բաց է, ոչ մի շրջափակում էլ չկա։ Ահա ռուսական բեռնատարները հումանիտար օգնություն են տանում։ Տեղեկություն կա, որ ադրբեջանցիների կողմից այդքան շահարկվող բեռները նաև խաղապահների համար են։ Խաղապահներին անգամ բժշկական աջակցություն են ուզում ցուցաբերել ադրբեջանցի էկոլոգները, միայն թե իրենց թողնեն մտնել Արցախի հանքեր։ Մենք ձեզ միշտ լավ ենք վերաբերվել ու լավ ենք վերաբերվելու։ Կարևորն այն է, որ ձեր հոգում մի քիչ բարություն լինի մեր հանդեպ։ Արցախցիների համար սննդի դեղորայքի ճանապարհը փակած բնապահպանները խոցվել են քննարկումներից, թե իրենց ձեռքում անգամ թռչունը չի ապրում։ Յաշասին Ադրբեջան, Ադրբեջան, Ղարաբաղ ազատ։ Թահիրա Մամեդովան, ով ադրբեջանա-իրաքյան մշակութային կապերի ընկերության նախագահն է, բայց հայտնի է աղավնի խեղդելով, մեկնաբանել է այդ դեպքը, ասել թե ինքը թռչունին աննշան սեղմել է, բայց աղավնին ոչ թե սատկել է, այլ հոգնել ընկել է գետնին։ Ակցիայի մասնակիցները խաղաղության խորհրդանիշին տարել են շտաբ թևի կոտրվածքով։
Աննա Հովանիսյան, Արմենիա Պրեսյան, Հայլուր. Երկու շաբթի Արցախի դպրոցներում դասերը կվերսկսվեն, գազանջատման պատճառով ընդհատված դասաժամերը կլրացվեն։ Արցախում շարունակվում է հումանիտար ճգնաժամը։ Խանութներում առաջին անհրաժեշտության ապրանքների, տեղատներում որոշ դեղամիջոցների, հատկապես ջերմիջեցնողների դեֆիցիտ է, իսկ որոշ տնտեսվարողներ անհարկի բարձրացնում են գները։ Արցախի պետնախարար Ռուբեն Վարդանյանը որոշել է ամեն օր Facebook-յան լայվով ամոթանք տալ այդպիսի տնտեսվարողներին, նաև այն համայնքապետերին, որոնց անտարբերության պատճառով համայնքները կմնան առանց անհրաժեշտ ապրանքների։ Ստեփանակերտում դեղերի պակասկա, երկու օր անգազ մնացած Արցախի դեղատներում ամենապահանջվածը ջերմիջեցնողներն են։ Աշխատողները հիմա միայն հատով են դեղ վաճառում։ Դեղերը ես 3-4 օրա բաց եմ թողում քիչ քանակությամբ, որպեսզի կարողանանք բավարարել իմ ժողովրդին։ Փոքրիկների սնունդ, տակդիրներ հազվադեպ դեղատներում է մնացել։ Դեղատան աշխատողների խոսքով շրջափակման առաջին օրերին խուճապահար մայրիկները տուփերով էին գնում։ Այն անհանգստությունը կարելի շատ վերցնել, որ 1-2 տուփ ավել լինի, ոչինչ, որ ունենանք տանը, խնդիր չառաջանա։ Որոշ տնտեսվարողներ բարձրացրել են դեղորայքի գինը։ Տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովը դեղատներից մեկին վարչական պատասխանատվության է ենթարկել։ Օրդրել մեր բնակցությանը նման վարքագծին առնչվելու պես անմիջապես տեղեկացնել թե հանձնաժողովի թե ԺԳԾ-ի միջոցով, կարող են տեղեկացնել թե օպերատիվ շտաբերի թե ԺԳԾ-ի միջոցով։ Գների փոփոխությունը շատ է։ Արցախում միրգ բանջարեղենն է որոշ կրպակներում թանկացել։ Երեկի ես կարտոշկայում երկալա 400-500 դրաման, վեր կարտոշկան իլալա 300-350 դրամ։ Գինը մի կողմ, բանջարեղենի մրգի դեֆիցիտ է։ Գինը չի գների։ Ես չափի չունեմ առօր։ Դատարկ են որոշ արկղեր։ Բանջարեղենի փակ խանութներ էլ կան Արցախի մայրաքաղաքում։ Սող, կարտոֆիլ, բազուկ, գազար դժվար են գտնում արցախցիները։ Դեռ մրգեր ունենք, մրգերը կա, բայց կարտոշկա չունենք, սող չունենք, դա վերջացել։ Դե ոնց տեսնում եք, կաղամբը քիչ է մնացել։ Որոշներն էլ կանխիկ դրամ չունեն առևտուր անելու համար, իսկ բանջարեղենի խանութներում անկանխիկ չեն ստանում։ Արցախի պետնախարարը այսօր օպերատիվ շտաբի հետ ընդլայնված խորհրդակցության ժամանակ հայտնել է, որ կանխիկ դրամի դեֆիցիտ կա։ Հորդորել է քաղաքացիներին քարտով առևտուր անել։ Խոստացել է բոլոր խանութներին տերմինալներ տալ։ Նույնիսկ բոլորին կոչանում տերմինալները օգտագործել եւ քարտերով առևտուր անել եւ բոլոր այն խանութները այն առևտրի օբյեկտներ ունեն տերմինալները կստանան։ Դժգոհ է Արցախի պետնախարարը որոշ տնտեսվարողների համայնքապետերի աշխատանքից։ Իրեն լուրեր են հասել, որ ծովատեղ համայնքը երկու օր առանցած է մնացել իր տեղեկություններով համայնքապետի անտարբերության պատճառով։ Մենք անպայման ամեն օր հարաբերակերպ ենք մարդկանց, որոնք իրենց պարտականությունները ճիշտ են կատարում կամ փորձում են ինչ-որ ձևով օգտագործել այս իրավիճակը իրենց օգտին կամ ինչ-որ ուրիշ բաների վրա ընդունելիա և իմ հաստատության մեջ ամոթա։ Արցախի պետնախարարը ամեն օր է հրապարակելու ոչ բարեխիղճ տնտեսվարողների, համայնքապետերի անունները։ Գանե Մովսիսյան, Արարատ Գրիգորյան, Հայլուր։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում այսօր փակ ռեժիմով կքննարկվի Արցախի հարցը։ Խորհրդի աշխատանքը լուսաբանող Security Council Report անկախ հետազոտական կենտրոնի թվիթից պարզ է դառնում, որ հարցը քննարկվելու է Լիբիայի վերաբերյալ խորհրդակցություններից հետո օրակարգի այլ հարցեր բաժնում։ Արցախի պետնախարարի խորհրդական Արտակ Բեգլարյանը, Արցախի օմբուդսմեն Գեգամ Ստեփանյանը կարծում են, որ պետք է ավելացնել ճնշումը միջազգային այս կառույցի վրա, հասնել նրան, որ ՄԱԿ-ը կատարի իր պարտավորությունները, կիրառի բոլոր հնարավոր մեխանիզմ ները։ Նրանք վստահ են, Լաչինի միջանցքի բացումից հետո երկարաժամկետ երաշխիքներ են պետք, որ նույն սցենարը չի կրկնվի։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում այսօր փակ ռեժիմով կքննարկվի Արցախի հարցը։ Պետնախարարի խորհրդական Արտակ Բեգլարյանն է Facebook-յան իր էջում գրել, որ սա արդեն նշանակում է խնդրի միջազգայնացում։ Նա հույս է հայտնել, որ ՄԱԿ-ը մեծ ուշադրություն կդարձնի թե կարճաժամկետ, թե երկարաժամկետ խնդիրների լուծմանը, կատարելով իր պարտականությունները։ Արցախի պետնախարարի խորհրդական Արտակ Բեգլարյանի հետ ՄԱԿ-ի Երևանյան գրասենյակի առջև արդեն 4 օր նստածույցանող Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեգամ Ստեփանյանը պնդում է, ճանապարհի բացման ու Ադրբեջանի հետագա սադրանքներից խուսափելու միակ ելքը հնարավոր է միայն ՄԱԿ-ի ու միջազգային հանրության միջոցով։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդը հասցեական պետք է ուսումնասիրության վերցնի այս հարցը, այդ կատարված քննարկումները հիմք պետք է հանդիսանա, որպեսզի այն որպես կոնկրետ օրակարգային հարց եւ ոչ թե այլ հարցերի շրջանակներում քննարկվող հարց։
ՄԱԿ-ի Երևանյան գրասենյակի մշտական համակարգողի պաշտոնակատար Քրիստինե Վայգանդը երեք հանդիպել է Արտակ Բեգլարյանի ու Գեգամ Ստեփանյանի հետ, հայտնել, որ Հայաստանում ու Արցախում տեղի ունեցող իրադարձությունների մասին տեղեկությունները փոխանցել է Նյու Յորքում ՄԱԿ-ի կենտրոնակայան։ Բայց մանդատի խնդիր կա Արցախին առնչվող հարցերով եւ ՄԱԿ-ի Երևանյան գրասենյակը որոշումներ կայացնելու լիազորություններ չունի։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի խորհրդում երեք տեղ ունեցած քննարկումները կամ խորհրդակցությունները վերաբերում են ընդհանուր Լեռնային Ղարաբաղում, Արցախում արկա իրավիճակին։ Մենք երբ պահանջում ենք, որ պետք է մանդատի հստակեցում, դա միանշանակ մենակ Լաչինի միջանցքին չի վերաբերում, այլ վերաբերում է առհասարակ Արցախում անվտանգության ապահովման երաշխիքների։ Ադրբեջանն է խոչընդոտում, որ ՄԱԿ-ի ներկայացուցչություն բացվի Ստեփանակերտում Կարմիր խաչի օրինակով, որ միջազգային կառույցը կարողանա հենց տեղում իրավիճակին գնահատական տալ եւ առաջին ձեռքից ինֆորմացիա հայտնել Նյու Յորք։ Անգամ տեսեք Երակոմ հայտարարության մեջ ՄԱԿ-ի փախստականների հարցերով հանձնակատարի գրասենյակի մասին հիշատակում կա, բայց պատերազմից հետո անցել է 2 տարուց ավելի, բայց այդ գրասենյակը մեկ անգամ մուտք չի գործել Արցախ, եւ անգամ ինձ հետ հանդիպումներ ունենալուց միշտ է խուսափել են։ ՄԱԿ-ի ընտրողական վերաբերմունքը ըստ Արցախի մարդու իրավունքների պաշտպանի նպաստում են մարդու իրավունքների խախտումներին։ Ինչու Ուկրաինայում տեղի ունեցող իրադարձությունները անընդհատ ՄԱԿ-ի ու միջազգային հանրության ուշադրության կենտրոնում են, իսկ 2 տարուց ավելի Արցախի հումանիտար խնդիրները ոչ։ Էդգար Ղուշչյան, Արաքել Օհանյան, Հայլուր։ Ադամ Շիֆի գլխավորությամբ Միացյալ Նահանգների շուրջ 3 տասնյակ կոնգրեսականներ նամակ են ուղարկել նախագահ Ջո Բայդենին, ոչանելով վճռական քայլեր ձեռնարկել ապահովելու Արցախի հայ բնակչության անվտանգությունը։ Լաչինի միջանցքի փակումը կարող է լրջագույն հումանիտար հետևանքներ ունենալ։ Լրագրողների հետ զրույցում ասել է Միացյալ Նահանգների Պետդեպարտամենտի խոսնակի տեղակալը։ Վեդանտ Պատելը կոչ է արել հնարավորինս շուտ վերականգնել միջանցքով ազատ տեղաշարժը։ Հարցին թե արդյոք Սպիտակ տանը հավատում են, որ մինչև տարեվերջ կստորագրվի հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագիր, Պետդեպարտամենտի փոխխոսնակը հրաժարվել է ուղիղ պատասխանել։ Նրա պնդմամբ պետքարտուղարը հետաքրքրված է այդ պայմանագրով և ուզում է, որ արդյունքը հնարավորինս արագ առարկայանա։ Արցախի բլոկադայի 6 օրերի ամենաշատ հարցերը առաջացրած քաղաքական հանդիպման մասին։ Ինչու է Նիկոլ Փաշինյանը Մեծ Բրիտանիայի գաղտնի հետախուզական ծառայության ղեկավար Ռիչարդ Մուրին ընդունել հենց հիմա, երբ ակտիվ քննարկվում է տեղեկությունը, թե Բաքուն Արցախի հանքերը վաճառել է բրիտանական մի ընկերության։ Մուրի Երևան այցի ֆոնին հայկական մամուլը հետաքրքիր մանրամասներ է բացահայտում նրա կենսագրության թուրքական հետագծի մասին։ Պարզվում է, Մուրը թուրքերեն թվիտների ու Ստամբուլի Բեշիկթաշ ֆուտբոլային ակումբի երկրպագու է, Էրդողանի աջակիցը ու ընկերը։ Փաշինյան Մուր հանդիպման մասին Հայաստանի կառավարության տարածած հաղորդագրությունը ժլատ տեղեկություններ է տալիս։ Չգիտենք, Բաքվի էկոտերորի բրիտանական հետքին անդրադարձել են Փաշինյանն ու Մուրը, թե ոչ։ Վերլուծաբանները նկատել են, որ 3 կեսօրին Ադրբեջանի էկոակտիվիստները սկսել էին հավաքել վրանները Լաչինի միջանցքից, բայց կանգնեցրել են այդ գործը, ինչը ինչ-որ զուգատիպությամբ համընկել է Մուրի այցին Հայաստան։ Ընդամենը 3 տող այն մասին, որ Երևանում Նիկոլ Փաշինյանի հետ է հանդիպել Մեծ Բրիտանիայի գաղտնի հետախուզական ծառայության պետ Ռիչարդ Մուրը։ Ուրբաթ երեկոյան ըստ Հայաստանի կառավարության նրանք քննարկել են Հարավային Կովկասում տեղի ունեցող գործընթացները, անդրադարձել նաև տարածաշրջանային և միջազգային անվտանգությանը վերաբերող թեմաների։ Բրիտանական պաշտոնական աղբյուրներում տող անգամ չգտան հանդիպման մասին։ Փոխարենը հայկական մամուլը հիշեցնում է, թե ով է Ռիչարդ Մուրը և նրա կենսագրության նոր դրվագներ բացահայտում։ Hello, I'm Richard Moore. 59-ամյա Ռիչարդ Մուրը Լիբիայի մայրաքաղաք Տրիպոլիում է ծնվել։ Հայրը դիվանագետ է եղել, ինքն էլ դիվանագիտական գործունեությամբ է զբաղվել մինչև բրիտանական MI6-ի ղեկավար դառնալը, անգամ դրան զուգահեռ ըստ որոշ տվյալների։ Նրա դիվանագիտական կարիերան պիկին է հասել Թուրքիայում, 2014-ին նշանակվել է այդ երկրում Մեծ Բրիտանիայի արտակարգ և լիազոր դեսպան, ու այդ պաշտոնը զբաղեցրել 3 տարի։ Ըստ որոշ աղբյուրների, այդ ընթացքում բրիտանական գաղտնի հետախուզության պետն ու Թուրքիայի նախագահը մտերմացել են։ 2016-ին Թուրքիայում պետական հեղաշրջման փորձից հետո նա բացահայտ աջակցել է Էրդողանին, կրկնելով նրա պնդումը, թե հեղաշրջման նախաձեռնողը Թուրքիայի նախագահի քաղաքական հակառակորդ ամերիկաբնակ Ֆեթուլլահ Գյուլենն է։ Կարծիք կա, որ հենց այս աջակցությունն է ամրացրել Մուրի ու Էրդողանի հարաբերությունները։ Ինձ համար դժվար չէ ընդունել այն, ինչ ասում է կառավարությունը։ Գյուլենականները ներգրավված են եղել այս հեղաշրջման մեջ։
Թուրքիայի կառավարությանն աջակցելուց բացի նա երկրպագում է թուրքական Բեշիկտաշ ֆուտբոլային ակումբին։ Երբ 2016-ին այդ ակումբը նվաճել էր չեմպիոնի կոչումը, Մուրը իր նստավայրում կախել էր Բեշիկտաշի դրոշը ու Թվիթերում գրառում արել, որ Թուրքիայում իր աշխատելու 6 տարիներից 4-ի ընթացքում թուրքական ակումբը չեմպիոն է դարձել։ Արդյոք սա զուտ զուգատիպություն է, գրել էր նա թուրքերեն։ Առհասարակ Մուրը սիրում է թուրքերեն գրառումներ անել, հրաշալի գիտի այդ լեզուն։ Նաև ռուսերեն է խոսում, Ռուսաստանում է անցել մանկությունը։ 2019-ին, երբ Մեծ Բրիտանիայի արտաքին գործերի նախարարության քաղաքական հարցերով տնօրենն էր, լուսանկար էր հրապարակել Մոսկվայից ու գրել. Հրաշալի էր 1968 թվականից հետո առաջին անգամ վերադառնալ Մոսկվա։ Փոքր տղա էի, երբ ապրում էի այստեղ։ Կյանքիս առաջին հիշողությունները Ռուսաստանից են։ Մեծ Բրիտանիայի ու Թուրքիայի հարաբերություններում ունեցած վաստակի համար արժանացել է Սուրբ Միքայելի ու Սուրբ Գեորգիի շքանշանի։ Բրիտանա-թուրքական հարաբերությունները Լոնդոնի համար առավել կարևոր են դարձել Բրեքզիթից հետո։ Եվրամիությունը լքած Լոնդոնը կարիք ունի տարածաշրջանային ազդեցիկ դերակատարի բարեկամության։ Եվս ռուսական աղբյուրների պատահական չէ նաև, որ 2020-ի աշտանը բրիտանական գաղտնի հետախուզական ծառայության պետ դարձավ պրոթուրքական դիրքորոշումներով հայտնի Ռիչարդ Մուրը։ Բրիտանիան փորձում է անել ամեն ինչ Թուրքիային տարածաշրջանի տերուտիրական կարգելու համար։ Եվ դա առաջին հերթին ազդում է հայ-ադրբեջանական հարաբերությունների վրա։ Անկարայի ձեռքով Լոնդոնը լարվածություն է մտցնում տարածաշրջան, որպեսզի կարողանա ձեռքը գցել Հայաստանի ու Ադրբեջանի էներգառեսուրսները։ 44-օրյա պատերազմից հետո Մուրը Անկարայում հանդիպել էր Էրդողանի խորհրդական Իբրահիմ Քալանի հետ, քննարկել պաշտոնական ձևակերպմամբ վերջին դեպքերը Լեռնային Ղարաբաղում ու Լիբիայում։ Հայաստանում առաջին անգամ Մուրը 3 է եղել, դրանից 4 օր առաջ Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարն է նրա հետ հանդիպել Մեծ Բրիտանիայում։ Բրիտանական գաղտնի հետախուզական ծառայության պետը Երևան է եկել այն օրերին, երբ ադրբեջանցիները փակել են Հայաստան-Արցախ միակ ճանապարհը, այն հիմնավորմամբ, թե իբր Արցախի հանքերը ապօրինի են շահագործվում, հանքեր, որոնք դեռ 44-օրյա պատերազմից առաջ Ալիևը վաճառել է բրիտանական ընկերության։ Լիլիթ Սարգսյան, Աշոտ Ղազարյան, Հայլուր։ Իդեպ վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր Ջերմուկում է եղել, քաղաքացիական պայմանագիր կուսակցության քաղաքական ժողովի նիստ է վարել, որի ընթացքում ըստ պաշտոնական հաղորդագրության ԿՊԱ-ականները քննարկել են արտաքին ու ներքին քաղաքականությունը, կուսակցության զարգացման ռազմավարությանը առնչվող նաև կազմակերպչական բնույթի հարցեր։ Ինչու չնայած պաշտոնական Ստեփանակերտից հնչած հայտարարություններին 3 չբացվեց Լաչինի միջանցքը։ Փորձագետները կարծում են, սա ապացուցում է, որ Բաքուն միակողմանի զիջումներ է փորձում կորզել հայկական կողմից։ Չեն բացառում անգամ, որ գազամատակարարման վերականգնման դիմաց ինչ-որ բան ստացած լինի Ադրբեջանը։ Արցախի նախագահը 3 է հայտարարել, թե Արցախը չի լինելու գործիք, որով զիջումներ կպարտադրվեն Հայաստանին։ Պաշտոնական Երևանը ակտիվ խոսում է Ստեփանակերտ-Բաքու ուղիղ կապի գործարկման մասին։ Փորձագետների համոզմամբ արդեն հիմա իր վրա ցանելով հնարավոր զարգացումների պատասխանատվությունը։ Արցախի գազամատակարարումը վերականգնվեց առանց նախապայմանների ու զիջումների, ուրբաթ առավոտյան հայտարարել էր Արցախի պետնախարար Ռուբեն Վարդանյանը։ Ու չէր բացառել, որ օրվա ընթացքում նաև ճանապարհը բացվի, բայց 3 Լաչինի միջանցքը չափաշրջափակվեց, և սա քաղաքագետներին ստիպում է կարծել, որ Ադրբեջանը հետ չի կանգնել իր պահանջներից, իսկ թե ինչի դիմաց է վերականգնել գազամատակարարումը, ասում են, շուտով կիմանաք, բայց ոչ Փաշինյանից։ Ինչպես սովորաբար է լինում, կամ Ռուսաստանի, կամ Եվրամիության որևէ բարձրաստիճան ներկայացուցիչ կգաղտնազերծի, թե ինչ է խոստացել Փաշինյանի իշխանությունը։ Համոզված եղեք, Ադրբեջանի իշխանությունները երբեք անվճար, բարի բուն իմաստով անվճար, և հենց այնպես Արցախի գազի վերականգնում չէին նախաձեռնի։ Ամեն դեպքում, ըստ վերլուծաբանների, Արցախի գազամատակարարման վերականգնման գինը դժվար թե Արցախից հրաժարվելն է, Հայաստանի կառավարությունը դա արդեն արել է։ Մենք համարում ենք, որ այս հարցը կարող է լուծում ստանալ Բաքու Ստեփանակերտ ուղիղ բանակցությունների միջոցով միջազգային մեխանիզմի մասնակցությամբ։ Չեն ասում իշխանականները, թե ինչ նկատի ունեն միջազգային մեխանիզմների գործարկում, վերագործարկում ասելով։ Չեն էլ կարող ասել, պնդում է քաղաքագետը։ Ընդհանրապես ականջը հաջող բարակույտ է։ Համբարյանը հիշեցնում է, աշխարհը չի մշակել մի ձևաչափ, որը լուծում տա բոլոր խնդիրներին։ Պաղեստինա-Իսրայելական կոնֆլիկտի վերաբերյալ լրիվ այլ մեխանիզմներ է գործում,
ասենք Կոսովոյի վերաբերյալ լրիվ այլ մեխանիզմները գործել, Բոսնիայում եւ Հերցեգովինայում տեղնեցող իրադարձությունների վերաբերյալ լրիվ այլ մեխանիզմներ են գործել։ Ոչ եվրոպացիներն են վարվում արցախցիների իրավունքները պաշտպանելու ցանկությունից, ոչ էլ ռուսները, կարծում է քաղաքագետը, ավելացնում. ամեն մեկն իր շահն է առաջ տանում, մյուսին տարածաշրջանից դուրս մղելու քաղաքականություն վարում։ Այն որ հագար ռուսական տրամադրությունները Հայաստանում հասել են գագաթնակետին, դա փաստ է, բայց ինչ է արել Ռուսաստանը, որպեսզի այնպես անի, որ այդ հագար ռուսական տրամադրությունները չգեներացվեն, ինչպես նաև ինքը ապացուցի, որ ինքը իր պարտականությունները կատարում է։ Քաղաքագետի խոսքով մեր գլխիճարը ինքներս պետք է տեսնենք, միակողմանի զիջումներին վերջ տալու համար բանակն ուժեղացնենք։ Բաքու Ստեփանակերտ։ Բայց Փաշինյանի իշխանությունը Համբարյանի համոզմամբ ճիշտ հակառակն է անում։ Բաքու Ստեփանակերտ ուղիղ բանակցություններից հիմա խոսում են, որ իրենց հետո չմեղադրեն, թե Արցախը չպահեցիք։ Ինչպես միշտ, Փաշինյանը թիվ 1 պատասխանատուն է, բայց ոչ մեղավորը։ Արցախայերը չհամաձայնվեցին Բաքվի հետ բանակցել, դրա համար էլ թողեցին հեռացան այդտեղից, չընդունեցին Բաքվի, ուրեմն գերիշխանությունը իրենց նկատմամբ սա տարբերակներից մեկն է, որը Նիկոլի իշխանությունը հատուկ պատրաստում է արցախայերի համար որպես իրենց ճակատագիր։ Արցախը հայաթափելու ծրագրերին հավանություն տվողներին, անտարբերներին քաղաքագետը հիշեցնում է. Թուրքը Արցախից միայն սկսել է։ Ըստ Համբարյանի, Ադրբեջանի գլխավոր շտաբում հիմա հաճախ են բացում ու քննարկում այն քարտեզը, ըստ որի հայկական Սյունիքի, Գեղարքունիքի, Տավուշի, Վայոց ձորի մարզերի մեծ մասը իրենցն է։ Եթե Նիկոլին երկրպագող զանգվածը շարունակի առաջնորդվել այս սկզբունքով, որ այս կամ այն հարցում զիջումների գնալով թուրքերին իրենք խաղաղություն են բերելու, չարաչար սխալվում են, առաջինը թուրքերը իրենց են մորթելու։ Արտիս Քեսյան, Միլենա Պողոսյան, Արմեն Ապրեսյան, Հայլուր։ Ադրբեջանցիները փակեցին Լաչինի միջանցքային բանից հետո, երբ թուրքական բանակի գեներալ լեյտենանտ Բախթիար Էլսայը նշանակվեց Ադրբեջանի պաշտպանության նախարարի խորհրդական։ Նշանակում, որ հայ փորձագետների համոզմամբ ցույց է տալիս Ադրբեջանի ձգտումը դեպի ՆԱՏՕ և բացատրում է Լաչինի միջանցքում հավաքված ադրբեջանցիների գործողությունները ռուս խաղապահների դեմ։ Թուրքիան Ադրբեջանի հետ կմնա նույնիսկ եղբայրական բռունց քամատեղ զորախաղերից հետո։ Մինչև Զանգեզուրի միջանցքի բացումը նման հայտարարություն է արել Թուրքիայի խորհրդարանում այդ երկրի պաշտպանության նախարարը։ Դեկտեմբերի սկզբին Իրանի սահմանների մոտ են երկու երկրները ցուցադրում մկաները, ինչի նպատակն ըստ վերլուծաբանների Թեհրանին ցույց տալն էր, որ Բաքուն եւ Անկարան վճռական են Սյունիքով միմյանց հետ կապվելու հարցում։ Մենք շարունակում ենք օգնել եղբայրական Ադրբեջանին, մեր չափանիշների համաձայն զարգացնել բանակը։ Վերջերս մեծամասշտաբ զորավարժություն անցկացրինք Ադրբեջանի տարածքում և Ադրբեջանի հետ կմնանք նույնիսկ մարզումների ավարտից հետո, մինչև Զանգեզուրի միջանցքի բացումը։ Նա ասել է, որ իբր թե Թուրքիայի և Ադրբեջանի պահանջները Զանգեզուրի միջանցքի բացման պահով արդար են և Թուրքիան մինչև վերջ լինելու Ադրբեջանի կողքին։ Կարեն Իգիթյանի համար տարօրինակ չէ Թուրքիայի պաշտպանության նախարարի ոգևորությունը։ Հուլուսի Աքարը Կովկասի հարցերով լավագույն մասնագետներից է, պնդում է քաղաքագետը։ Աքարը հստակ գիտի, թե ինչ է հիմա պետք իրենց և գիտի նաև, որ Հայաստանը քաղաքական առումով հիմա շատ թույլ է և պետք է ամեն գնով պոկել առավելագույնը, այն է այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը։ Հայաստանը միանշանակ պետք է դրան պատրաստ լինի ու պետք է մենակ չմնա։ Սա պատերազմի տեսության ամենակարևոր հիմքերից մեկն է, որ դու պետք է մենակ չլինես, պետք է ստեղծես դաշինքներ և պետք է ոչնչացնես թշնամու դաշինքները, որը Հայաստանը իհարկե չի անում հակառակ ուղղությամբ մենք այս պահին գնում։ Իսկ Բաքուն դաշնակիցների, Թուրքիայի, Միացյալ Նահանգների, Իսրայելի ու Մեծ Բրիտանիայի հետ վարպետորեն է աշխատում։ Այդպիսի տպավորություն է ստացել Իգիթյանը։ Ադրբեջանն այնքան ամուր է զգում այդ երկրների թիկունքը, որ պատկերավոր ասած թքած ունի անգամ Թեհրանի զգուշացումների վրա։ Իրանը, մենք գիտենք, բազմաթիվ խնդիրներ ունի արդեն ներսում, որը իհարկե պետք է հասկանանք, որ դա էլ է դրսից հրահանգված։ Կովկասում նոր սադրանքների գնալու թուրք-ադրբեջանական տանդեմի մտադրության մասին վկայող եւս մեկ փաստի վրա են ուշադրություն հրավիրում փորձագետները։ Թուրքական բանակի գեներալ լեյտենանտ Բայթիար Էրսայը նշանակվել է Ադրբեջանի պաշտպանության նախարարի խորհրդական եւ արդեն ադրբեջանական բանակի համազգեստով անցել ծառայության։
Վելուցաբանի կարծիքով հենց այս փուլում ՆԱՏՕ-յական բանակի Թուրքիայի զինուժի գեներալ Բահթիար Էրսայի նշանակում Ադրբեջանում պատահական չէ։ Այսպես ըստ էության Ադրբեջանի զինուժը ուղիղ կապի է դուրս գալիս ՆԱՏՕ-ի հետ, քանի որ Ալիևն ուզում է պոկվել Մոսկվայից եւ միանալ Արևմուտքի ռազմաքաղաքական դաշինքին։ Կարեն Մանգասարյան, Աշոտ Մնոյան եւ Անի Ղանդիլյան, Հայլուր, Երևան։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը շարունակում է Արցախի պաշտպանության բանակին մեղադրել հրադադարի խախտման համար։ Պաշտպանության բանակահերքում է, թե Արցախյան զինուժի ստորաբաժանումները այսօր ժամը 9-ի սահմաններում կրակել են ադրբեջանական դիրքերի ուղությամբ։ Իդեպ այսօր Ռուսաստանի պաշտպանության նախարարությունն է հայտարարել, որ ռուս խաղապազորախմբի պատասխանատվության գոտում խախտումներ չեն արձանագրվել։ Այսօր Ադրբեջանի պաշտպանության նախարարության ապատեղեկատվությունն է հերքել նաև Հայաստանի պաշտպանության նախարարությունը։ Հայկական զինուժի ստորաբաժանումները ուրբաթ կեսգիշերին մոտ չեն կրակել ադրբեջանական դիրքերի ուղությամբ, ինչպես պնդում է Բաքուն։ Սիրելի հայրենակիցներ, այժմ համառոտ այն մասին, թե ինչ ունենք թողարկման երկրորդ մասում։ Զելենսկին պատերազմի պատանդ է եւ քաղաքական կամիկաձե։ Կամիկաձե է Զելենսկին, որ ուզում է բռնցքամարտի ռինգում ուժերը չափել Պուտինի հետ։ Կարող եմ ռինգ դուրս գալ նույնիսկ վաղը։ Թուրքիայի նախագահը դիմել է ռուս գործընկերոջը, որ նա կազմակերպի իր ու Սիրիայի նախագահի հանդիպումը։ Էրդողանն ու Ասադը 2011-ից հետո չեն հանդիպել։ Հայաստանի վրա թանձր մառախուղ է նստել, Սվարդնոց օդակայանը թռիչքները չեղարկել ու հետաձգել։ Կպատմենք նաև մարդկանց տիկնիկներով ժպտալ սովորեցնող 66 համյա վալյայի մասին, նրա տիկնիկները անգամ պոլե չուձես են հասել։ Ամեն մի տիկնիկ սարքելուց հետո ոնց որ նոր մարդ ծնվի։ Ռուս-ուկրաինական պատերազմի 297-րդ օրը Զելենսկին ուզում է բռնցքամարտի ռինգ դուրս գալ Պուտինի հետ, այդպես էլ չարձագանքելով ամանորին Ռուսաստանից հրադադար խնդրելու Կրեմլի ակնարկին։ Սպորտի սիրահար Պուտինը կցանկանա մկանները ցույց տալ Զելենսկիին, Մոսկվայից արձագանք չկա։ Միայն Ղրիմի խորհրդարանի ղեկավարն է Ուկրաինայի նախագահին կոշտ քննադատել։ Վլադիմիր Կոնստանտինովի պնդմամբ Զելենսկին պատերազմի գերի է ու քաղաքական կամիկաձե է։ Պատերազմի դադարեցումը նրա համար հավասարազոր է ֆիզիկական կամ քաղաքական մահվան։ Զելենսկին դիվանագիտական ռինգի փոխարեն ուզում է բռնցքամարտի ռինգ մտնել Վլադիմիր Պուտինի հետ։ Ուկրաինայի նախագահը հարցազրույցի ժամանակ բացահայտել է, թե ինչպիսին պետք է լինի իսկական տղամարդը, ու ասել, որ ինքը պատրաստ է Պուտինի հետ իրական ռինգում ուժերը չափել։ Իսկական տղամարդը, եթե ուզում է ինչ-որ մեկին ինչ-որ բան հասկացնել կամ ուզում է հարվածել, ինքն է դա անում, միջնորդներ չի ուղարկում։ Եթե նման առաջարկ ստանամ, կարող եմ ռինգ դուրս գալ նույնիսկ վաղը։ Ռուսաստանի նախագահը դեռ չի արձագանքել մենամարտելու Զելենսկի հրավերին։ Վլադիմիր Պուտինը բազմիցս ուկրաինացի գործընկերոջը հրավիրել է դիվանագիտական մարտադաշտ պատերազմը կանգնեցնելու համար, բայց Ուկրաինայի նախագահը տարբեր պահանջներ է առաջ քաշել ու հրաժարվել։ Վաշինգտոնում կարծում են, որ Կիևի համար դեռ շատ վաղ է բանակցությունների մասին մտածել։ Ռազմաճակատում ըստ ամերիկյան կողմի ուկրաինական դիրքերը բարենպաստ չեն։ Ուկրաինայի խնդիրն է լավագույն դիրքերն ապահովել մարտի դաշտում, որպեսզի երբ գա դիվանագիտության ժամանակը բարենպաստ դիրքերից բանակցի։ Այդ պահը դեռ չի հասունացել։ Մենք մեր կողմից անհրաժեշտ զենքերն ուղարկում ենք։ Ուկրաինայի նախագահը հավանաբար այդ զենքերի վրա էր հույսը դնում, երբ հինգշաբթի հայտարարում էր, որ Կիևը կբանակցի, երբ վերադառնա ոչ թե 2014 թվականի, այլ 1991 թվականի սահմաններին։ Այսինքն, երբ Ղրիմի թերակղզին նորից Ուկրաինայինը լինի։ Զելենսկիի այս հայտարարությունը անարձագանք չի թողել ռուսական կողմը։ Ղրիմի խորհրդարանի ղեկավարը Ուկրաինայի ղեկավարին անվանել է քաղաքական կամիկաձե, որի հեռակառավարման վահանակը Վաշինգտոնի ձեռքում է։ Պատերազմի դադարեցումը նրա համար հավասարազոր է ֆիզիկական կամ քաղաքական ոչնչացման։ Նա պետք է պատասխան տա երկիրը փլուզելու ռազմաճակատում հսկայական կորուստների համար։ Մինչ բանակցային ռաունդին հասնելը ռուս և ուկրաինացի զինվորները դաժան մարտեր են մղում Ուկրաինայի հարավում ու արևելքում։ Ռուսական կողմը հայտնում է, որ ուկրաինական բանակը Լուգանսկի համար մղվող մարտերում մեկ օրում 90 զինվոր է կորցրել, նահանջում է, իսկ Կիևն իր հերթին պնդում է, որ այդ ռուսներն են իրենց զորքը հանում Խերսոնից վերադասավորվելու ու նոր թափով հարձակվելու համար։ Հասմիկ Սերոփյան, Միլենա Պողոսյան, Հայլուր, Երևան։
Kremlin-ը հայտարարել է, որ դեռ պետք է քննարկումներ լինեն Եվրամիության սանկցիաների 9-րդ փաթեթին արձագանքելու համար։ Երբ պաշտոնապես մեզ ասեն պատժամիջոցների մասին, մենք կձևակերպենք մեր պատասխանը, ասել է Ռուսաստանի նախագահի մամուլի խոսնակը։ Ինչպես պատմել են, Եվրամիության երկրները երկար քննարկումներից հետո հաստատել են պատժամիջոցների 9-րդ փաթեթը, նաև որոշել Ուկրաինային 18 միլիարդ եվրո ֆինանսական օգնություն տրամադրել։ Թուրքիայի նախագահը դիմել է ռուս գործընկերոջը, որ նա կազմակերպի իր ու Սիրիայի նախագահի հանդիպումը։ Այս մասին Էրդողանը հայտնել է լրագրողներին Թուրքմենստանից վերադառնալիս։ Նա Վլադիմիր Պուտինին առաջարկել է երկկողմ հանդիպումներ կազմակերպել վերանայելու Դամասկոսի հետ լարված հարաբերությունները։ «Ես առաջարկել եմ պարոն Պուտինին, նա դրական է արձագանքել», ասել է Թուրքիայի նախագահը։ Սկզբում կհանդիպեն երեք երկրների պաշտպանության նախարարները, հետո արտգործնախարարները։ Էրդողանն ու Սիրիայի նախագահ Բաշար Ասադը 2011 թվականի Սիրիայի Իրական պատերազմի մեկնարկից ի վեր չեն շփվել։ Դամասկոսը պնդում է, որ Անկարան, օգտվելով սիրիական ճգնաժամից, ապօրինի զենք է բերել Սիրիայի սուվերեն տարածք և աջակցում է Ասադի դեմ պայքարող ուժերին։ Հյուսիսային Կորեայում փորձարկել են ռազմական հրթիռների նոր շարժիչ, որը փորձագետների համոզմամբ կարող է բեկումնային դառնալ նոր միջմայրցամաքային հրթիռների ստեղծման գործում։ Շարժիչի փորձարկմանը ներկայ է եղել Հյուսիսային Կորեայի առաջնորդ Կիմ Չեն Ընը։ Փհենյանը հայտնել է, որ դա երկրում փորձարկված առաջին նմանօրինակ շարժիչն է։ 2016 թվականին Հյուսիսային Կորեան ավելի փոքր հզորությամբ բարձր մղման շարժիչ էր փորձարկել։ Վարչապետի առանձնատան դիմաց ինքնահրկիզման փորձ արած Ազատ Ուսոյանը շարունակում է բուժում ստանալ այվացքաբանության ու մաշկաբանության ազգային կենտրոնում։ Նոյեմբերի 6-ին էր տղամարդը կառավարական ամառանոցի մոտ բենզինը լցրել վրան ու ինքն իրեն կրակին տվել, ըստ ականատեսների, վարչապետին մեղադրելով իր տունը քանդելու համար։ Այվացքաբանության կենտրոնից հայտնում են, որ տղամարդը շուտով կկարողանա դուրս գրվել։ Բուժումը շարունակում է նաև Գյումրիում ինքնահրկիզման փորձ արած երիտասարդը, նրա մարմնի 30-40%-ը այրվել էր։ Անբարենպաստ եղանակային պայմանների պատճառով Զվարթնոց օդակայանը թռիչքներ է չեղարկել ու հետաձգել։ Խիտ մարախուղը հնարավոր է շարունակի փոխել չվացուցակը։ Զվարթնոցի աշխատակազմը հորդորում է փոփոխություններին հետևել իրենց կայքում։ Մինչև դեկտեմբերի 22-ը հաստատ թանձր կլինի մարախուղը մեր երկրի տարբեր շրջաններում։ Ըստ կանխատեսումների, ջերմաստիճանը դեկտեմբերի 20-ից 21-ի ցերեկը Լոռիում, Տավուշում, Սյունիքում, Արցախում կնվազի 8-ից 10 աստիճանով։ 66-ամյա Վալյայի մասին է մեր հաջորդ պատմությունը։ Նա 63 տարականում է սկսել տիկնիկներ պատրաստել 20 թորների ու բոլոր տիկնիկասերների համար։ Վալյայի տիկնիկները անգամ Պոլեչուձես են հասել։ Սրանք հարսանյաց հանդեսի տիկնիկներս են։ Վալյան իր պատրաստած հարսուփեսա տիկնիկները հատուկ խնամքով է պահում։ Ասում է, ամեն հարսի համար համապատասխան փեսա ընտրելն է դժվար։ Նաև որոշել է, թե ինչ հագուստակցնել փեսային, որ հարսի շորին համապատասխանի։ Ու ցավը գիտես ինչն է, որ հարսի շորը բերում է, ես կտրում եմ, որ հարսի շորով հարս կարեմ։ Ձերս չի գնում կտրտեմ այդ շորերը։ Ափսոսում եմ։ Հագուստները կարելու ժամանակ հայկական տարածներ է օգտագործում, պարտադիր պայման է։ Ամենասիրածս սա է։ Տեսնենք այսում հարսանիքին նվեր է կստանա։ Տիկնիկագործը ավանդույթ ունի, հարազատ մտերիմներից ով ամուսնանում է, մի այսպիսի գեղեցիկ տիկնիկների զույգ է նվեր ստանում։ Վալյան 3 տարի է ինչ զբաղվում է տիկնիկագործությամբ, 63 տարեկան էր, երբ որոշեց նոր մասնագիտություն ձեռք բերել։ Երեխեքին ամուսնացրել եմ, մնացել ենք ամուսիններով։ Տենց ասեցի ինչ անեմ, այ մարդ, մենակ եմ, մի զբաղմունք պետք է։ Ամեն ինչ սկսվեց, երբ հարևանուհին իր տղայի պարի հայկական հնացած տարազը տվեց Վալյային ու խնդրեց մի հետաքրքիր բան սարքել։ Առաջի տիկնիկը, որ սարքի պրծա, մի տեսակ թեթևություն զգացի, հետո որ չտեսա, թևի մի հատը կարճա, մեկը երկար վատը զգացի, ճիշտն ասած։ Երբեք չի հուսահատվել, խոստովանում է, սկզբում դժվար է կարողացել գործը գլուխ բերել, հիմա առանց աչք թարթելու, հատուկ մետաղի վրա արագ-արագ պատրաստում է տիկնիկի կմախքը։ Ամեն մի տիկնիկ սարքելուց հետո ոնց որ նոր մարդ ծնվի, ոնց որ նոր երեխա ծնվի, տենց է ստացում իմ մոտը։ Պատմում է, որ ամեն տիկնիկ առանձնահատուկ վերաբերմունք է պահանջում, բոլորն իրարից տարբերվում են մարմնի ու հագուստի գույներով, նույնիսկ բնավորությամբ։ Որպեսզի սիրուն լինի, համաչափա, այս կողքերին կնճիռներ չլնի, ջահելնի, այդ ամեն ինչ արդեն սովորել եմ։ Տիկնիկները Վալյան հիմնականում նվիրում է, առաջիններից թորները շատ էին ոգևորվել, 20 թոր ունի Վալյան։ Ընձի որ մեկ-մեկ ասում են,
Valiasmin, հիշում ես սա թողների տանունը, հիմա էլ կարամ, ոտանավորի նման ասել, Էլիզա, Հակոբ, Գառնիկ, Դանել, Հովսեփ, Մեկ տարի առաջ է որոշել հայկական տարազով իր սիրուններին վաճառելու փորձանել։ Հաջողել է։ Առաջինը 4000 դրամով են առել։ Վաճառքի գումարը թորների նվերի փոխն է։ Լինում է, որ ես ուզում եմ գնամ երեխիս տունը, հենց տանն եմ ծախում եմ, նստում եմ ավտոմոբիլին, ավտոբուսը գնում եմ իրանց տուն։ Մաման, չես այսքան ծախսարի, ասի էսի ծախս չի։ Եսի ծախսի։ Ու տենց ուրախանում եմ, որ իմ երեխեքին մի հատ մոտենում եմ, ուրախացնում եմ։ Հիմա Վալիայի տան ամեն անկյունում ժպիտ կա, ինքը դեռ չի կարողանում տիկնիկների աչքերը նկարել, մեծ աղջիկն է օգնում։ Իմ նկարի չէ աղջիկը սա։ Վալիայի տիկնիկները նաև Ռուսաստան, Պոլե Չուդես են հասել, ինքը երազանք ունի, որ ազգային տարազով իր ժպտերեսները մարդկանց ժպտալ սովորեցնեն։ Արմենուհի Հովսեփյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։ Որակի նշան ամենամյա մրցանակաբաշխությունն է կայացել, մրցանակներ են ստացել լավագույնները հանրային ծառայության ու ապրանքանիշերի ոլորտներում, հարվածքաբանության ազգային կենտրոնը ճանաչվել է տարվա լավագույն բժշկական կենտրոն։ 2022-ի լավագույն բժշկական կենտրոնը հարվածքաբանության ազգային կենտրոնն է։ Կենտրոնի բժիշկներն ասում են սպասված գնահատական էր։ Բազմաթիվ անգամներ դրա ապացույցներն ենք ունեցել եւ քարորյա պատերազմի ժամանակ եւ 2020 թվականի 44-օրյա պատերազմի ժամանակ եւ ընթացիկ կարճատև ընդվզումների ժամանակ։ Մոտիվացնող ու պարտավորեցնող մրցանակ է, ասում են բժիշկները, վստահեցնում ձգտելու են ավելի լավ աշխատել։ Բժշկի աշխատանքը կարծում եմ հերոսական աշխատանք է, որովհետեւ մեզ համար ոչ գիշեր կա, ոչ ցերեկ կա եւ հանգիստ նույնպես կարող ենք ասել։ Եթե դու հասկանում ես, որ գնահատում են այն, ինչ որ դու անում ես, իրականում բայց բժիշկը պարտավոր է դա անել, դա ինչ որտեղ մարդուն, ասում եմ, ոգևորում է։ Կենտրոնի փոխտնօրենն ասում է, այլվածքաբանականի բոլոր աշխատողների շնորհիվ է մրցանակն իրենց բուժկենտրոն գնում։ Բժիշկների ամբողջ թիմն է այլվածքաբանականը լավագույն բուժկենտրոն դարձրել։ Միայն ուզում է, որ էլ երբեք զինվորներին պետք չգան այլվածքաբանների հմուտ ձեռքերը։ Պատերազմը հիմնականում տեխնոլոգիական պատերազմ է եղել եւ այլվածքների հիվանդները շատ չափ են եղել։ Գումարած կասկած կան նաև քիմիական հարվածքների, գիտեք, սպիտակ ֆոսֆորի պատմությունը։ Առաջին օրվանից մենք 10 հիվանդներ ենք ընդունել, մենք 200-ի չափ հիվանդներ ենք ընդունել տարբեր ծանրության աստիճանների։ Տարին լի էր նաև դժբախտ պատահարներով վթարներ, հրդեհներ, անգամ ինքնահրկիզման դեպքեր։ Բժիշկները գոհ են իրենց կատարած աշխատանքից։ Նոյեմբերի 21-ին կենտրոնը միացվեց մաշկաբանության ազգային կենտրոնին, բժիշկներն ասում են, նույն պատասխանատվությամբ են մոտենում իրենց գործին։ Մեր ծառայությունը, անկախ թե ինքը ինչ կազմում կլինի, շատ կարևոր է, եւ իր կարևորությունը ոչ միայն Հայաստանի Հանրապետության մակարդակով Երևում, այլ ամբողջ աշխարհում այլվածքային կենտրոններ ունեն առանձնացված, ոչ թե որպես բաժանմունքներ, այլ հենց ծառայություններ կամ կլինիկաներ, որոնք որ զբաղվում են միմիայն այլվածքային հիվանդներով։ Հաղթանակը շատ է ոգևորել թիմին։ Բժշկական կենտրոնի աշխատակիցները վստահեցնում են, ամեն ինչ անելու են, որ այլվածքաբանության եւ մաշկաբանության ազգային կենտրոնը միշտ մնա լավագույնը։ Ալբերտ Սերոփյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։ Այլուրյան փոփիչ թողարկումա 20:39-ը, կհանդիպենք այդ ժամանակ։